Դե ինչ վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն Անուշին հետաքրքիր տեսանյութի համար, իսկ մենք շարունակում ենք եւ համեղ տեսանյութի եւ ժամանակն է, որպեսզի ներկայացնենք մեր այսօրվա առաջին հյուրերին։ Եվ այսպես, Աշխատանքի միջազգային կազմակերպությունը, Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, Հայաստանի արհմիությունների կոնֆեդերացիայի և Հայաստանի գործատուների հանրապետական միության հետ համագործակցությամբ դեկտեմբերի 4-ին կազմակերպելու է եռակողմ քննարկում նվիրված ֆորմալ զբաղվածության խթանմանը Հայաստանում։ Այս կարևոր թեմայի շուրջ մեր հետաքրքիր հարցազրույցը ծավալելու ենք մեր հյուրերի հետ, ովքեր տաղավարում են, սիրով ներկայացնենք Ֆրեդերիկ Լապեյր, Աշխատանքի միջազգային կազմակերպության ֆորմալացմանն ուղղված գլոբալ ծրագրի տնօրեն, բարի լույս։ Բարի լույս։ Ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ տաղավարում եւ Քրիստինե Սողիկյանը թարգմանիչ, ով կօգնի մեզ միմյանց հետ հաղորդակցվելու համար։ Շնորհակալություն եւ բարի լույս։ Բարի լույս։ Շատ լավ եմ, շատ ուրախ եմ։ Մենք էլ շատ ուրախ ենք, լսելով հատկապես այս նախադասությունները ձեր կողմից։ Ի սկզբանե հասկանանք ֆորմալ եւ ոչ ֆորմալ զբաղվածության բացատրությունը ձեզնից եւ հասկանանք որքան է տարածված ոչ ֆորմալ զբաղվածություն աշխարհում եւ ինչպիսի ազդեցություն այն թողնում տնտեսության, գործարար աշխարհի եւ աշխատակիցների վրա։ Այսպես հարցը բաժանենք երկու մասի եւ լսենք պատասխանները, խնդրեմ։ Let us start out with understanding the difference between formal and informal employment, and then let's get it explained, and then we'll see how widespread it is all over the world, specifically informal employment, and how it impacts on economy, business sector, and employees and workers. Thank you very much. So informal employment is really a major challenge for the world of work because it's almost 2 billion workers in the world in situation of informal employment. So 60% of all workers in the world are in a situation of informal employment. And that's why it's very important to define and to explain what is informal employment. Շնորհակալություն հարցի համար, պետք է ասել, որ ոչ ֆորմալ զբաղվածությունը շատ խոշոր մարտահրավեր է աշխատանքի բնագավառում, որովհետև ամբողջ աշխարհում արդեն 2 միլիարդ աշխատող կա, որ գտնվում է ոչ ֆորմալ զբաղվածության մեջ, եւ սա նշանակում է, որ բոլոր աշխատողների 60%-ն են այս կարգավիճակում, հետեւաբար շատ կարեւոր է բացատրել բոլորին, թե ինչ ասել է ոչ ֆորմալ զբաղվածություն։ So when we speak about informal employment, we speak about workers who are in some enterprises which are not declared. So they are not declared to the tax administration, for example. So they are in the informal sector. Երբ մենք խոսում ենք ոչ ֆորմալ զբաղվածության մասին, մենք խոսում ենք այնպիսի աշխատողների մասին, որոնք աշխատում են ձեռնարկություններում առանց գրանցվելու։ Այսինքն նշանակում է, որ այս աշխատողների արկայությունը գրանցված չէ հարկային մարմիններում, եւ սրանով նրանք հայտնվում են ոչ ֆորմալ զբաղվածության տիրույթում։ So in the world you have many micro and small enterprises which are not declared. Եվ աշխարհում մենք ունենք շատ խոշոր ներողություն, միջին, փոքր ձեռնարկություններ, որոնք գրանցված չեն։ And all the workers working for those enterprises, they are not declared, so they are in situation of informal employment. Ինչը նշանակում է, որ այն աշխատողները, որոնք աշխատում են այս չգրանցված ձեռնարկություններում, արդեն հայտնվում են ոչ ֆորմալ զբաղվածության տիրույթում։ But what we see also is you have some declared enterprises who pay taxes, who are controlled, but they have some workers who are not declared. Բայց տեսնում ենք նաև մեկ այլ պատկեր, տեսնում ենք օրինակ գրանցված ձեռնարկություններ, որոնք վճարում են հարկեր, բայց ունեն մի շարք աշխատողներ, որոնք գրանցված չեն։ They are paid by cash with envelope system, for example. Նրանց վճարում են կանխիկով ծրարով։ Հարցի երկրորդ արդեն խնդրահարույց կողմն է։ That is already the second aspect that is problematic. And the third category is you have workers who are in households, for example, domestic workers or a gardener, and they have no labor contract. Եվ երրորդ կատեգորիան էլ սրանք արդեն տնայնագործներն են, որոնք տանն են աշխատում, կամ ենթադրենք պարտիզպաններ են, եւ որոնք պայմանագրեր չունեն։ Ինչ է անում աշխատանքի միջազգային կազմակերպությունը, որպեսզի սահմանափակվի ոչ ֆորմալ աշխատանքը եւ տեղափոխվի ֆորմալ դաշտ ու խթանվի ֆորմալ աշխատանքի տարածումը ամբողջ աշխարհում։ What does ILO do in order to limit informal employment and to move informal workers to formality and to boost formality all over the world? It's a priority for the ILO to address this issue of informality and to support governments like the Armenian government to address this issue of informality. Because, you know, when you have
workers on economic units in the informal economy. It's a problem for the protection of workers because they have no labor contract and they are not protected by the law. ԱՄԿ-ի համար առաջնահերթություն է սատարել ոչ ֆորմալ զբաղվածության հաղթահարմանը եւ սատարել կառավարություններին, օրինակ Հայաստանի Հանրապետության կառավարությանը դրա դեմ պայքարի հարցում, որովհետեւ եթե ունենք ոչ ֆորմալ զբաղվածություն, աշխատողները հայտնվում են չպաշտպանված իրավիճակում, որովհետեւ չկա պայմանագիր եւ չկա արդեն օրենքով սահմանված պաշտպանություն։ Եվ իրավունքների խախտումն էլ շատ հաճախ հենց այստեղ է չէ լինում։ This is where most often we encounter rights violations, right? Yes, but it's also a problem for economic units, for enterprises, because if you are not declared, you can't go to the bank to have a loan, to invest, or you can't have access to business services. Բայց սա խնդրահարույց է նաև տնտեսվարողների համար, որովհետև եթե դու տնտեսվարող ես, ձեռնարկություն ես, որը գրանցված չէ, դու չես կարող գնալ բանկ, չես կարող վարկ վերցնել, չես կարող ներդրումներ անել կամ չես կարող գործարար հատվածին հասանելի ծառայություններից օգտվել։ And it's also a problem for the governments because the economic units of the workers, they don't pay taxes. Եվ սա նաև խնդրահարույց է կառավարության համար, որովհետև տնտեսվարողները չեն վճարում հարկեր, չեն վճարում աշխատողների համար վճարները։ Շատ լավ, հասկանանք ինչ գործիքներ աշխատանքի միջազգային կազմակերպությունը առաջարկում Հայաստանին հասցեագրելու ոչ ֆորմալ զբաղվածությունը։ Let us now understand what tools ILO proposes to Armenia to address informality. So it's very interesting because especially after the COVID-19 crisis, Armenia is doing very well economically. You have a high level of growth. Unemployment is decreasing, so that's a very good result. But in the same time, we can see that still 35% of all workers are in situation of informal employment, and it is stagnant. So we are providing to the government some good practices on how to address this issue. Շատ հետաքրքրական է, որովհետև COVID-19-ի ճգնաժամից հետո մենք տեսնում ենք, որ Հայաստանի տնտեսությունը շատ լավ արդյունքներ է արձանագրել եւ աճ է գրանցել, գործազրկությունը նվազել է, այնուամենայնիվ անգամ այդ պարագայում բոլոր աշխատողների 35%-ը գտնվում են ոչ ֆորմալ զբաղվածության տիրույթում եւ սա լճացած կայուն վիճակ է։ Այս իմաստով մենք կառավարությանը փոխանցում ենք ամբողջ աշխարհում այս ոլորտում հայտնի լավագույն փորձառությունը դրա դեմ պայքարելու համար։ Եվ ԱՄԿ-ի համաշխարհային փորձառությունից կան այնպիսի դրվագներ, որոնք կիրառելի են Հայաստանում եւ հենց դրանք են առաջարկվել գուցե ոչ ֆորմալ աշխատանքը նվազեցնելու համար։ And are there specific examples or tools from the ILO global best practices that have been proposed to Armenia as most applicable for fighting informality in this country? Yes, so what we are doing with the ILO team and with our colleagues from the UN system here in Armenia is really to understand what is the nature of characteristic of informal employment in Armenia to find the right tools for Armenia. ԱՄԿ թիմով, որպես ՄԱԿ-ի ավելի մեծ համակարգի մաս, մենք փորձում ենք հասկանալ, թե որն է Հայաստանում ոչ ֆորմալ զբաղվածության բնույթը, որպեսզի կարողանանք որոշարկել առավել նպատակահարմար գործիքները դրա դեմ պայքարի համար։ So the first thing we did is the diagnostic. So what is the nature and characteristic of informal employment? We did it and we will discuss it with the government and with workers and employers organization tomorrow. Այսպեսով առաջին քայլը, որ մենք արեցինք, այսպես կոչված հայտորոշումը կամ ախտորոշումներ։ Այսինքն փորձեցինք հասկանալ, թե Հայաստանում ոչ ֆորմալ զբաղվածության բնույթը եւ տեսակը ինչպիսին է, որպեսզի կարողանանք ընտրել համապատասխան գործիքները եւ սրա մասին մենք քննարկում կծավալենք վաղը կառավարության, աշխատողների կոնֆեդերացիայի եւ գործատուների միության հետ միասին։ Իսկ ինչ ակնկալիքներ ունենք վաղվա այդ հանդիպումից եւ քննարկումներից ու կարող ենք արդեն նախանշել հաջորդ քայլերը, որոնք պետք է լինեն։ What expectations do you have from tomorrow's discussions and can you already envisage the next steps? Yes, it will be a very important step because to have a success in this fight against informality, you need political will. And we can see with this first step a very strong political will from the Ministry of Labour and Social Affairs and the Minister about addressing this issue. And then based on the recommendation
coming from this dialogue, policy dialogue, we will have some very specific policies to address the different obstacles for transition to formality in Armenia, and we will provide the different good examples and support capacity building in Armenia to be able to implement, design and implement effective policies. Շատ կարևոր քայլ է լինելու դա, եւ որպեսզի ոչ ֆորմալ զբաղվածության դեմ պայքարում ենք ունենանք հաջողություն, անհրաժեշտ է քաղաքական կամք, եւ մենք տեսնում ենք, որ շատ ուժեղ քաղաքական կամք կա, իդեմս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ նախարար Թորոսյանի պայքարել ոչ ֆորմալ զբաղվածության դեմ եւ հասցեագրել այս խնդիրը։ Հետեւաբար ոլորտային քաղաքականության շուրջ երկխոսությունից բխած այս առաջարկությունները մենք ներկայացնելու ենք եւ դրանք հիմք են հանդիսանալու հետագայում մշակելու այնպիսի քաղաքականություններ, որոնք կօգնեն հաղթահարել ոչ ֆորմալ ոլորտից ֆորմալության անցման խոչընդոտները եւ մենք դրան ներկայացնելու ենք լավ փորձը, ինչպես նաեւ օգնելու ենք կարողություններ ձևավորել։ Մենք շնորհակալություն հայտնենք ձեզ, որովհետև սա իսկապես կարևոր նախաձեռնություն է եւ պետք է փաստենք մի կարևոր բան նաեւ, որ սա հոգեբանորեն ավելի վստահ ես քեզ զգում, որովհետև դու պետությանդ համար շատ կարևոր քայլ ես անում, լինել ֆորմալ զբաղվածությամբ եւ օրինական դաշտում։ Ի վերջո սա հոգեբանություն է, որ պիտի հասկանալ, ընկալել ու տիրապետել։ Ձեզ օրվա դրական շարունակություն, սիրելի ուսանողներ, ձեզ էլ առաջարկում ենք վայելել երաժշտական տրամադրություն, րոպեներ անց մենք կշարունակենք մեր ընթացքը, մնացեք մեզ հետ։